Լավրովի ակնարկի խորքում թերևս այն է, որ իրականում հենց ընկյակն էլ որոշում է Հակոբ Բադալյան, քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի գրառումը։ Էրդողանի պերճախոսությունը քաչ հայտնի է, ասում է Սերգեյ Լավրովը անդրադառնալով ՄԱԿԽ-ի 5 անդամների մասին Էրդողանի հայտարարությանը։ Իսկ Էրդողանը հայտարարել էր Անգոլայում, որ ՄԱԿԽ-ի 5 մշտական անդամները չէ, որ պետք է որոշեն աշխարհի ճակատագիրը։ Լավրովի արձագանքն այստեղ էական է այն առումով, որ հնգյակով նոր աշխարհակարգ քննարկելու առաջարկը եկել է հենց Ռուսաստանից 2020 թվականի սկզբին։ Ընդ որում, այն ժամանակ, երբ Սոլեյմանի սպանությունից հետո ՀԴ ու Թուրքիայի միջև սրվեց իրավիճակն Իդլիբում, Պուտինի առաջարկը ՄԱԿԽ-ի հնգյակում չարժանացավ ակտիվ ուշադրության, բայց Էրդողանի անդրադարձը թերևս վկայում է, որ այդուհանդերձ կա որոշակի տրամադրություններ, այլապես ինչու նա պետք է անդրադառնա մի թեմայի, որը չկա։ Ահա այդ համատեքստում է Լավրովի արձագանքը, Էրդողանի պերճախոսությունը, թարգմանաբար նշանակում է թերևս Էրդողանի պորտոտախոսություն կամ մեծախոսություն, այլ կերպ ասած, Լավրովի ակնարկի խորքում թերևս այն է, որ իրականում հենց հնգյակն էլ որոշում է։ Այլ հարց է, թե որ հարցում հնգյակն ինչ որոշման է գալիս, իսկ որում չի գալիս, բայց Լավրովի ակնարկը թերևս հայտնի խոսքի համատեքստում է. Թուրքիայի խաղը մինչև հնգյակի մարակ հասնելն է, այս մասին գրում էր Մամուլ ԵՄ-ը։ Հայաստանի մեծ առաջացվածը, ինչու գնաց միայն Վանո Սիրադեղյանը։ Կառավարությունը հայտնել է, որ կստեղծվի Վանո Սիրադեղյանի հոգեհանգստի և թաղման արարողության կազմակերպման կառավարման հանձնաժողով։ Մանրամասները հայտնի կլինեն ավելի ուշ։ Անկասկած է, որ կառավարության որոշումը համարժեք է այն դրամաչափին, որի վրա հայկական նորանկախ պետականության կազմավորման գործընթացի առանցքային մասնակից ունի Վանո Սիրադեղյանը։ Ղարաբաղ կոմիտեի անդամ, ներքին գործերի նախկին նախարար, Երևանի նախկին քաղաքապետ Վանո Սիրադեղյանի մահվան մասին տեղեկությունից հետո հանրությունը բուրըն քննարկում է, թե ինչու Թավշյա հեղափոխությունից հետո Սիրադեղյանը չկարողացավ վերադառնալ Հայաստան, որը ստիպված էր եղել լքել 2000 թվականին, իրենց հասցեագրված մեղադրանքներից հետո, ապրելով վտարանդության, այն էլ անհայտ վտարանդության մեջ, բայց հասկանալու համար, թե ինչու նա 2018-ից հետո չստացավ Հայաստան վերադառնալու հնարավորություն, պետք է թերևս հասկանալ, թե ինչու նա միայն նաև ստիպված 1998-ի ներհամակարգային իշխանափոխությունից հետո հեռանալ Հայաստանից և դատապարտվել անհայտ վտարանդության, և ոչ միայն ինչու վտարանդության, այլ ինչու անհայտ վտարանդության, երբ նա չէր կարող հայտնել իր գտնվելու վայրն անգամ։ Այդ առեղծվածային իրավիճակի վերաբերյալ հարցերի պատասխաններն են գուցե, որ կարող են բերել հարցի պատասխանի, թե ինչու հեղափոխությունից հետո նա չվերադարձավ Հայաստան, չէ՞ որ պարզ չէ, խանգարող հանգամանքներն ինչպիսին էին։ Հայաստանի նոր իշխանությունն էր, որ չտվեց որևէ երաշխիք, չարեց անհրաժեշտ իրավական քայլեր, որոնք կապահովեն նրա ազատ վերադարձը, առանց այսպես ասած ձերբակալելու ֆորմալությունների, թե կային տարաբնույթ այլ պատճառներ, ընդհուպ Սիրադեղյանի ֆիզիկական վիճակը։ Անկասկած է մի բան, որ Սիրադեղյան մեծ տրամաչափի առջևում մեծ հակասություններ է, իսկ ետևում Հայաստանի նորանկախ պատմության մի մեծ գաղտնիք, որին պարզ չէ, թե քանի հոգի են տիրապետում, ի տարբերություն ասենք արցախյան հարցի, որին օրինակ ըստ առաջին նախագահի նախագահության շրջանում նրա մի առիթով արտահայտած մտքի հանգամանալից փորձագիտական մակարդակով տարիներ առաջ տիրապետում էին 5-6 մարդ, իսկ քանի մարդ է Հայաստանում հանգամանալից ստոիկ մակարդակում տիրապետում Վանո Սիրադեղյանի անհետացման առեղծվածին, որ անկասկած շարունակելու ապրել հավասարաչափ, ինչպես Սիրադեղյանի մտքերը, ստեղծագործություններն ու կանխատեսումները։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ ԲԱԿՎ-ի հանդեպ ճնշումը մեծանում է, հիմա նոր դատական վարույթ է սկսվել։ Լրագիր կետեմի զրուցակիցն է միջազգային իրավունքի մասնագետ Փաստաբան Արա Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, ԲԱԿՎ-ն վերադարձրեց 5 հայ գերիների, ովքեր գերեվարվել էին հրադադարից հետո, 5 թաղեր և Խծաբերդ գյուղերից, և դատապարտվել ազատազրկման։ Արդյոք սա նշանակում է, որ վաղթ է ուշ ԲԱԿՎ-ն ստիպված է վերադարձնել բոլոր գերիներին։ Ճնշումը մեծանում է, հիմա նոր դատական վարույթ է սկսվել, որը մեկ ամիս առաջ չունեինք։ Ադրբեջանը ինքն իրեն հակասում է, մեծ հաշվով այս վերադարձը անօրինական է, և Ադրբեջանի և Հայաստանի օրենքներով։ Եթե իրենք ռազմագերին, իրենք պետք է ռեպատրիացիա արվեին, եթե դատապարտված էին, պետք է էքստրադիցիա արվեր։ Ես վստահ եմ, որ ռեպատրիացիա չէ, երևի էքստրադիցիայի փաստաթղթեր պետք է լինեն։ Բոլոր դեպքերում մեխանիզմը, որով ուղղորդվում են, չի համապատասխանում օրինական հիմքին, այսինքն Ադրբեջանը գնալով հայտնվում է հակասական իրավիճակներում և մեծ հաշվով ապացուցում է, որ այդ մարդիկ ռազմագերի էին, իրենք չէին կարող հանցագործություն կատարած լինել, հետևաբար չեն կարող համարվել դատապարտված անձ։ Ես գնալով Ադրբեջանը ավելի շատ մարդկանց է վերադարձնում, որովհետև չի կարողանում ապացուցել, որ այդ մարդիկ կատարել են հանցագործություն։ Հիմա էլ, քանի որ Հագայում դատական նոր պրոցես է սկսվել, գերիների վերադարձը մեր պահանջների մեջ է։ Ադրբեջանը մանևրում է,
քիչ-քիչ ուղարկում է գերիներին, որ մեր արգումենտները, որոնք շատ ուժեղ են, փաստարկված ու փաստը թղթավորված, թուլանան։ Եթե միջազգային դատարանում մեր փաստարկներին հակադրում ենք Ադրբեջանի փաստարկները, իրենք ասում են. «Փակեք Հայաստանում Վովա Վարդանովի կազմակերպությունը»։ Պատկերացնում եք իրենց փաստարկների անմտության աստիճանը։ Հագայի դատարանում դատավարությունից ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ, հաշվի առնելով հայկական կողմի փաստարկները։ Ակնկալիքը այն է, որ մենք հաստատ շահելու ենք այդ գործը, ուղղակի դա շատ երկար կտևի, այնքան երկար, որ նույնիսկ կհասցնենք մոռանալ այդ մասին։ Հիմա ուղղակի հրատապ միջոցի փուլ է, դրա համար դատավարությունը ամիսներ է տևում։ Հետո արդեն տարիներով կքննվի գործը։ Հետարքիրն այն է, որ հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ պահանջները փոխհատվում են դատական գործի առարկայի հետ։ Ըստ էության, եթե դատարանը որոշում կայացրեց հրատապ միջոց կիրառելու մասին, նշանակում է ինքը նաև դատական ակտ է կայացնում, այսինքն գործի էությանն է անդրադառնում։ Նա օբյեկտիվորեն այդպես է ստացվում։ Պարզ է, որ եթե ինքը ասում է «ապահովեք գերիների կյանքը ու առողջությունը մինչև այս հարցը լուծեմ», նշանակում է ընդունում է, որ նրանց կյանքը ու առողջությունը վտանգի տակ է, իսկ դա էլ հենց հայցի հիմքն է, որին պետք է անդրադառնան, ենթադրենք 15 տարի հետո։ Այնպես որ հրատապ միջոցները բավարարելու շրջանակից մենք կարող ենք որոշակի պատկերացում կազմել, թե ապագայում ինչ որոշումներ են պատրաստվում կայացնել։ В пригороде Донецка замечен украинский ударный дрон Байрактар TB2. Украинские дроны вновь отработали удары по территории ДНР. Силы ополчения Донецкой Народной Республики, что, к слову, относится и к силам ополчения Луганской Народной Республики, не смогли обеспечить защиту от украинских ударных беспилотников Байрактар TB2. Согласно данным, имеющимся в распоряжении информационно-новостного агентства «Авиа», БРА, украинский ударный беспилотник Байрактар TB2, произведя взлет с авиабазы ВВС Украины в Николаеве, смог вновь беспрепятственно войти в воздушное пространство Донецкой Народной Республики. Известно о том, что беспилотник, находясь в воздушном пространстве ДНР, отключил транспондеры. Это не позволило отслеживать его текущее положение в небе над Донбассом. На представленном изображении можно увидеть момент начала миссии украинского беспилотного летательного аппарата Байрактар TB2 в Донбассе. Известно о том, что нахождение дрона над территорией ДНР было достаточно непродолжительным. Однако средства ПВО этой самопровозглашенной республики не смогли оказать дрону никакого противодействия. Это уже как минимум третий инцидент с нарушением украинским ударным беспилотником Байрактар TB2 границ ДНР, хотя атаки со стороны ВСУ пока что не фиксируются. Дрон вполне может самостоятельно нанести удары или же, взаимодействуя с подразделениями ВСУ, обеспечить максимально высокую эффективность ударов, корректируя огонь артиллерии и ракетных войск. В Донецке пока что не прокомментировали полеты украинских ударных беспилотников над территорией непризнанной республики.